Հրազդանն ընդգրկող թիվ 25 ընտրատարածքի 24-րդ ընտրատեղամասի դիմաց քաշքշուկ և վիճաբանություն է տեղի ունեցել ընդդիմադիր Հայազգային կոնգրեսի և Բարգավաճ Հայաստան կուսակցության ներկայացուցիչների միջև։ Ինչպես մեզ փոխանցեց կոնգրեսի Հրազդանի գրասենյակի ղեկավար Մեսրոպ Մեսրոպյանը, իրենց ներկայացուցիչները կասկածելով, որ ԲՀԿ-ականները մեքենայի մեջ ընտրակաշարք են բաժանում, մոտեցել են, ինչին հաջորդել է վիճաբանությունը, սակայն միջադեպը արագ հարթվել է առանց լուրջ հետևանքների։ Հիշեցնենք, թիվ 25-ը այն ընտրատարածքն է, որտեղ մեծամասնական ընտրակարգով հիմնական մրցակցությունը ընտրությունների վերահսկման միասնական շտաբի շրջանակներում համագործակցող ընդդիմադիր Հայազգային կոնգրեսի և կոալիցիոն Բարգավաճ Հայաստանի թեկնածուների միջև է։ 2008-ի մարտի 1-ին իրադարձությունների հետևանքով 3 տարի կալանավայրում անցկացրած Սասուն Միքայելյանի և ԲՀԿ Հրազդանի տարածքային կառույցի քաղաքորդի անդամ 37-ամյա Դավիթ Քոչարյանի։ Սասուն Միքայելյանը այսօր մեծ զրույցում հայտարարեց, որ հանրապետականն ու ԲՀԿ-ն միասնական ուժերով իր դեմ են աշխատում։ 10,000 հանրապետական կանա տալիս կուսակցության համար 5,000 բանի Դավոյ համար Քոչարյան, 10,000-ներից Բարգավաճն է տալիս, Բարգավաճի համար 5,000 Քոչարյան Դավիթի համար։ Այսինքն Բարգավաճ Հայաստանն էլ է փող բաժանում։ Ոչ, չի բաժանում, մեր տարածքում բաժանում է, լավ էլ բաժանում է, կարիչ կթաքցնելու ահավոր ձևի, մինչև 50,000 էլ փող են տալիս մի մարդուն, անձին 50,000։ Բարի Միքայելյան, բայց այդ դեպքում Բարգավաճ Հայաստանին չի խոսում ազատ արտահանդրությունը։ Գնա Բարգավաճ Հայաստանին հարցրու բայ։ Ես քեզ պարզ ասում եմ, այդ համագործակցում են իրար հետ հանրապետական Բարգավաճ, մեր տարածքում, չգիտեմ ուրիշ տարածքների ոնց։ Դուք կոնգրեսին տեղեկացրել եք, որ այստեղ Բարգավաճն էլ է։ Ես ոչ ինչի ինչ տեղեկացնեմ, չի կոնգրես, այդ իմիտացիոն բաներն են դիտվում։ Ես էլ աշխատում եմ, ես իմ հարցերն իմ կարգով այստեղ Իդեպ կեսօրին Հրազդանի ընտրատեղամասեր մեր այցելության պահին տեղամասերը լեփլեցուն էին։ Չնայած քաղաքի գրեթե բոլոր փողոցներում հատուկենտ մարդկանց կարելի էր հանդիպել, բայց տեղամասերում ընտրողների հերթ էր։ Թիվ 25-21 ընտրատեղամասի դիմաց մի զայրացած տղամարդու հանդիպեցինք։ Ումից եք նեղացած։ Հանրապետականը նեկան կերին չտան։ Եկել են ցուցակագրել են, խոստացել են, որ ձեզ գումար պիտի տան։ Գումար չեն տվել։ Ինչքան գումար էին խոստացել։ 15 մանեթ ինչ-որ, 10-15-ը ընթացած։ Մարդա, հա, ամեն մեկի։ Ոչ, չունի։ Հիմա դուք ինչի եք բայց այստեղ նստել։ Նստել եմ, ով որ կտակ ընտրեն, այստեղ պատպուտնից եմ ստեմ, չէ, ծնջեմ ձեպ ցուցակ է տամ։ Բայց ոնց ա, որ իրանց տվել են ձեզ, չէ, այդ չեմ հասկանում։ Չգիտեմ։ Դամա ես պատեմ, ով կտակ ընտրեն, ես չորդի մարդ եմ։ Բարգավաճ Հայաստան կուսակցության թեկնածուի նախընտրական շտաբը գոհ էր ընտրությունների ընթացքից։ Շտաբը հերքում է ընտրակաշարքի վերաբերյալ բոլոր պնդումները։ Շտաբը գլխավորող պատգամավոր Մխիթար Հարությունյանը, ով ԲՀԿ թեկնածուի ազգականն է, մեծ զրույցում հերյուրանքներ որակեց նման լուրերը։ Մեկնաբանության կարիք չկա զուտեն իմաստով, որ մեծ հաշվարկով հակառակորդ են ինչ էլ ուզենան կասի, ինչ էլ մտքներով անցնի կասի, էլի մեծ հաշվարկով, իմ ասենք միկրոֆոնի դեմը ինչ ուզում են ասում են, էլի ինչ մտածում են ասում են, ինչ ձեռնտույա ասում են, նման այդ ասուխոսներին ես դուր չեմ վերաբերվում։ Այսինքն Բարգավաճ Հայաստանը գումար չի բաժանում։ Ոչ։ Դուք երկում եք։ Ես երկում եմ։ Կոտայքի հանրապետական մարզպետ Կովալենկո Շահգալդյանն էլ մեզ այդ զրույցում հերքեց ընտրակաշարքի մասին պնդումները։ Կարծում եմ այդ մտածածին ասեկոսները պարտողների հոգեբանության հետ է կապված։ Բնականաբար, ովքեր մտածում են, որ պարտվելու են, իրանց համար մի ալիբի պիտի ստեղծեն, չէ՞, վաղը պարտանա։ Դուք գումար չեք բաժանել։ Իսկ ինչ իմաստ ունի գումար բաժանել։ Հավելեմ, որ ընդդիմադիր Հայազգային կոնգրեսի կենտրոնական գրասենյակը դեռևս Սասուն Միքայելյանի հայտարարությունների առնչությամբ որևէ մեկնաբանությամբ հանդես չի եկել։